սարապ եթե մնանք տանը անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք համակարգիչ ավելի լավ է հավաքել բոլոր իրերը ավտոբուսով դեպի ճամբար օրերով շատ կամ էլ քիչ ամառը պարապ սարապ եթե տանից դուրս գանք անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք հալամուլը կամ արևի տակ պիտի անիմաստ հրև գանք ես գնում եմ դեպի ճամբար հերիք եղավ դե բոլա Երևանը տունն է իմ բայց ես գնում եմ նորից ճամբար տնից հեռու այլ վայրում ես իմ առօրյան եմ վայելում դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ ապայման կգամ դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ ապայման կգամ դեպի ճամբար Վիճակահանությունից հետո մենք բաժանվեցինք ջոկատների։ Ոմանք գոհ էին իրենց ջոկատից, ոմանք ոչ։ Սակայն դա չէ կարևորը։ Կարևորն այն էր, որ եւ ջոկատավարներին, եւ հին ճամբարականներին չէր գոհացրել ընկեր Թումանյանի որոշումը, որ ընկեր Ալենը վերադարձել էր ճամբար։ Ընկեր Թումանյանը շատ լավ հասկանում էր, թե ինչ էր իրեն սպասվում իր աշխատասենյակում։ Ես արդեն պատկերացնում եմ, թե դուք ինչու համար եք եկել այստեղ, բայց առաջարկում եմ չթողնել իմ պատկերացման հույսին եւ ասեք ինչու եք եկել խմբակային այստեղ։ Ասեք։ Ընկեր Թումանյան, հաշվի առնելով գործընկերներից վախի մթնոլորտային ճնշումը երևի ես կասեմ։ Մենք կոլեկտիվով դեմ ենք որպեսզի աշխատենք Ալենի հետ։ Որտեւ Ալենը բազմիցս ապացուցել է, որ նա շատ նենք, ստոր եւ տմարդի ու այլ նմանատիպ գրական բառերի մարմնացում է։ Ալենը մեզ մոտ ջոկատավար է լինելու, ուզում եք դա, թե ոչ։ Ընկեր Թումանյան, իսկ ինչու հաշվի չեք առնում մեզ նման սովորական հասարակ ժողովրդի կարծիքը։ Ինչու եք միանձնյա որոշում ներկայացնում, հմ։ Անահիտ, յուրաքանչյուր անձ ունի երկրորդ շանսի հնարավորություն։ Յուրաքանչյուր տանց, բայց ոչ թե Ալենը։ Չէ, ես նենց չի հատուկ դեմ եմ այդ ամենին, ուղղակի ընկեր Կարո։ Ինչպես ասում են, կարմիր կովը կաշին չի փոխում, այդքան բան։ Ճիշտ ես, կովերը։ Ինչու եք մարդուն համեմատում կովի նման ազնվական կենդանու հետ։ Այ քեզ բան, ես ընդկաստանից ես եկել աղջիկ ջան, մի հատ է պետք է բղավենք տապաշա, հա, այ քեզի բան։ Մի հատ լեզուտ պարկինգ կարա բրան այդ մեջ։ Մի րոպե, հանդարտվել Ջորջ ջան։ Ես ընես չի որ կողմ եմ Թումանյանի որոշմանը, ուղղակի եկեք մի բան հասկանանք, որ այս ճամբարի տնօրենը Թումանյանն է ու ինքը ոնց ասի այդպես է։ Ընկեր Կոյրում, ես ձենդ մի տեսակ կրունգի տակից է լսվում։ Ընկեր Թումանյան, կողա կաբլուկդ բարձրացնեմ մետ լսենք ընկեր Կոյրունը ինչ է ասում։ Հավատանեմ կներես 1000 անգամ, բայց ես միջև ապրանքը չստուգեմ իմ խոհանոց չի մտնելու, էլի։ Հարց չկա, ուղղակի արդեն 10-րդ բանկան եք խմում, մի հատ կողնորոշվեք։ Լավն է։ Ես չգիտեի, որ Հայկոլան բանշնի արտադրանքել ունի։ Համն էլ է լավը, գինն էլ է լավը, տեսքն էլ է լավը։ Դատակ։ Պարոն Լյուդվիգ, Ջան, ճաշարանը ընենց եմ սրբել, ոնց որ վարկային կազմակերպությունը հաճախորդների գրպանները։ յարի գնանք նայենք։ Հիմա այդ եկեր Ալենին իսկականից հետ ընդունել ճամբար։ Չէ, վերել են ցույց տան տանել։ Լավներ։ Բարև տղեկ ջան։ Ասեցի առաջինը ես գամ ձեզ բարևեմ, չասեք չեմպիոն տղայակիցը ցիցա պահում։ Նախ, մենք կնես տղեկ չենք, որ ինչ-որ մեկի մասին բան չիմանալով հետևից ուրիշ բաներ խոսանք։ Երկրորդն էլ,
Մեր իմանալը վտեն ճիշտ չկա, չէ՞ տղեկ։ Չէ, չկա։ Այտենց ճիշտ չկա։ Դե լավ է, բայց մի բան չհասկացա։ Եթե անցած տարի ձեր ջոկատն է չեմպիոն դարձել, ինչի են բոլորը Էրիկին գովում։ Ինձ թվում է, տեն ճիշտ էլ չկա։ Չէ, չկա։ Ոնց որ բոլորիդ պարկը միոկի է վայելում։ Հա, բայց ճիշտ բան է ասում։ Օրինակ այսօր ընկեր Թումանյանը խի իմանն ու չտվեց, որ Հա էլի։ Փաստորեն Էրիկը մեր փառքը գողացել է։ Տղեկ ջան, հոյս չեմ եկե ձեր մեջ կռիվ քցեմ։ Ուղղակի այդ հարցը մոտս առաջացել էր, ասեցի տամ։ Համեր դատար ձեռքով չեմ եկել։ Ասեցի գամ, ձեզ ձողիկներ հյուրասիրեմ։ Վարդան, ձողիկներ ու տղեկին։ Բայց իր անունը Արսեն է։ Այդ ձեր համար։ Իմ համար մի օր Վարդանը, մի օր Փայլակ։ Էրիկը արժանի չի։ Էրիկ ջան, ես մեր փառքը գողացել ես, հա? Հələ հետ ուստի արա։ Կարի ջան հանգստացի էլի։ Դու տուպո ես լրիվ։ Լուրջ ընդունեցիր։ Չտեսար որ բոլորս գորետ խաղում էինք։ Հա։ Տղերք, ինձ եք կխաղացնեք։ Հա, ինչ եք խաղում, հմ? Տղերք, գոռը ուզում է մեր մեջ կռիվ գցի ու ինքը հաստատ կհասնի իր նպատակին։ Նայեք ինչ պետք է անենք։ Այնինչ ուզում էր անել գոռը, ինձ համար պարզից էլ պարզ էր։ Նա ցանկանում էր մեզ լարել իրար դեմ, որպեսզի կոչրեր մեր համախմբվածությունը։ Իսկ եթե թիմում կան պարակտություններ, ապա այդ թիմը չի կարող հաղթել։ Ամեն դեպքում մենք որոշեցինք խաղալ գոռի կանոններով։ Հասկանում ես, չէ՞ որ պետք է հետևել մակրությանը, բան։ Օրինակ ինչ է։ Ինչը պարոն Լյուդվիգ։ Որ գնաս մոտիկ կտեսնես։ Սաննա ջան, մենք պետքա մաքուր պահենք մեր խոհանոցի հատակը, ոչ թե կեղտոտ ինչպես մեր մտքերը, հասկացար չէ ինձ։ Մարդ պետք է սենց զոնքաչ ունեն, է։ Ինչ էլ գիտեիր, որ վիզս բռնվել է։ Վիզը չգիտեմ, բայց դու ոնց որ բռնվեցիր։ Իդ ինչ ենք անում, որ բռնվեցին։ Մենք եկել ենք ստեղ մակրությունից ենք խոսում, դու եկել ես կեղտ ես բռնում, զոնքաչ։ Օսանա, անցի գործերիդ։ Այլի մետ անցի գործերիդ։ Բա եղավ Լուդվիգ։ Չես ամաչում։ Փոխանակ գնաս ճաշի տակը նայես չկպնի տակից, եկել ստե աղջիկ ես կպցնու։ Մայրիկ, ուրեմն ես Մարգոյի նման հրեշտակին պետքա թողեմ ու գնեմ ես հրեշի հետևից, հա քո կարծիքով։ Ես լավ գիտեմ, որ դու եկել ես այս ճաշարան, որ գեստապոյի նման հետևես ինձ, բայց լավ իմացի, ես հավատարիմ եմ, ինչպես իրան հարգող յուրաքանչյուր շուն, եղավ։ Դե որը տենց է։ Արի, գնացինք։ Լուդվիգ, կամի։ Դեպի ջամբար Ալիկ, որքան մեծ նարնջիուտ կլսնես։ Հələ մի րոպե։ Դիշտեղ է։ Էրիկ, ձեռը ունես, ոտե ունես, վերցրենք թե լծրա, չեմպիոն ջան։ Ասում էի, չէ՞, հենա սկսել են արդեն իրար միս ուտել։ Նենցա որ կարելի ասել էր ջոկատել վտանգ չի ներկայացնում։ Պետք է անցնել մյուսներին։ Մարկ, էս ինչ է նշանակում։ Անի ջան, մենք քեզ հետո ամեն ինչ կբացատրենք։ Բայց ինչ պետքա բացատրեք։ Մարդ ուղակի խնդրեց, որ Ալիկը իրան քյութ լցնի։ Փոխանակ քյութ լցնեք, ատելությամբ եք լցվում։ Անի ջան, ասեցին կբացատրենք, ուրեմն կբացատրենք։
Հիմա ուղղակի հացդ կեր։ Զզվացրեցիք արդեն։ Կբացատրենք, հա կբացատրենք։ Առաջին օրով եկել եք, կռիվ եք սարքում։ Միջև չբացատրեք, ձերդ սեղան չենք նստելու։ Սենց լավ արդյունքի չէի սպասում։ Տեսար իրար միսկերան կշտացան դուրս եկա։ Երեխեք ջան, հավանում եք մեր խոհանոցը։ Այո։ Դե լավ սնվեք, որ մրցումի ժամանակ ուժ ունենաք, էներգիա ունենաք։ Ապրեք դուք։ Բարյա խորժակ բոլորին։ Դե կերեք։ Արևիկ, պետք չի Շրեկի մեջի կատվի հայացքով ինձ նայես։ Ես շատ լավ հասկանում եմ, որ դու դիտմամբ ես այդ թեյը լցրել Թումանյանի վրա։ Պապ ջան, դու էլ պետք չի Շրեկի միջի պեչենու բաղերը քեզ գցես։ Դու շատ լավ գիտես, թե ինչի համար եմ ես դա արել։ Ես չեմ ուզում, որ իմ հոր կողքին իմ մորից բացի ուրիշ կին լինի։ Հասկացար։ Նախ մի քիչ կամաց խոս, հա։ Երկրորդն է դու մոռանում ես, որ քո մայրը վաղուց ամուսնացել է ուրիշ տղամարդու հետ։ Ես ոչ թե մոռանում եմ, այլ ամեն օր շատ լավ հիշում եմ։ Ու ներվայնանում եմ, ու դրա միակ մեղավորը դու ես։ Դու չպայքարեցիր մամայի համար։ Չնայած չէ, լավ էլ պայքարեցիր, ուղղակի քո մարտական ընկերողու շիշն էր։ Բալես, ախր հասկացի։ Ինչ եղել արդեն անցել է։ Ես հա զղջում եմ իմ արասների համար, բայց ախր դու պետք է համակերպվես այս իրականության հետ։ Ցավոտ տոն։ Լավ, ուրեմն դու պիտի ընտրես կամ ես կամ այդ Թումանյանը հետ։ Էրիկ ջան, մի րոպեով կանանք առանձնանանք։ Աբգար ջան, Էրիկը իր անկերներից գաղտնիքներ չունի։ Էրիկը չունի, ես ունեմ։ Ուզում եք առանձնացեք, բայց գուշ կլինեք չգաղտնա լսենք։ Լավ, Հիսուսը եկա, լավ։ Ճաշարանում նկատեցի, ոնց ու իրանց այդքան էլ լավ չէի պահում։ Աշկի սաղյակաժները թուլացել է։ Կարող է հաթաթ ձգեմ։ Աբգար, տղեկ իմ ընկերներն են։ Այդ մենք ինադու ենք անում, որ գորի իմանա, իբր իր պլանը աշխատեց էլի։ Են չեմպիոնը։ Այսօր մեր մեջ կռիվ էր ուզում գցեր։ Այդ չեմպիոնը սկզբից է իմ դուրը չէր գալի։ Երկու հատ մեդալ է ստացել։ Եղածը ոսկի, չի։ Որոնը պապային ասեմ, դրանից ես 10 հատ սարքել կտա։ Ոչինչ Էրիկ ջան։ Դու մի մտածի։ Ես այդ գորի հարցերը կլուծեմ։ Ու հենց այսօր։ Էրիկ, այսօր կրակ։ Ինձ համար իհարկե կարևոր էր, թե ինչպես է Աբգարը պատրաստվում ինձ պաշտպանել, սակայն ես չէի կարող անտարբեր անցնել գյուղացի աղջկա կողքով, ում արդեն նկատել էի դեռ ավտոբուսից, ինչ շատ հետաքրքիր էր, թե ինչ է նա անում ցանկապատից այն կողմ։ Բարև։ Մի վարգան ինչ ես պաղնում։ Ես իհարկե չկարողացա կոնտակտի մեջ մտնել տարօրինակ աղջկա հետ, եւ այդ փաստն ավելի շատ հետաքրքրություն առաջացրեց այդ աղջկա հանդեպ։ Հավսար զգաստ ազատ բասկով մարդ թողնել տեղում դոփել։ Հարգելի ճամբարակներ, քանի որ այսօր մեր ճամբարում առաջին օրն է, մեր ճամբարի բուժքույր ընկեր Լիլիթը մեզ կսովորեցնի առաջին բուժօգնության կանոնները։ Մարդ ես, վաղ չէ մյուս օր արշավ կա, բան կա, թև կոտրելա, ոտ կոտրելա, սուն կուտելա։ Եղավ ընկեր Տարզան։ Աչքիս ինչ-որ մեկն ուզում որ առաջին բուժօգնության կանոններն իրա վրա ցույց տան։ Ով էր։ Ընկեր կարո, ես գիտեմ ով էր, ուղղակի որ ասեմ կարող է ինձ խփի։ Լավ։ Հետո կպարզենք։ Ընկերերիդ կարող եք անցնել գործի։
Բարև ձեզ, սիրելի ճամբարականներ, դե գիտեք, ես ընկեր Լիլիթն եմ, ճամբարի բուժքույրը, ու առաջին բուժօգնությունը ցույց տալու համար ինձ պետք է կամավոր, ով կցանկանա։ Ընկեր Հակոբ, եթե դժվար չի կբարձրանաք։ Առաջին բուժօգնություն իրականացնելու համար պետք է ճանաչենք մարդու մարմինը։ Կարծում եմ բոլորդ էլ գիտեք, թե որտեղ է գտնվում մարդու սիրտը։ Այսինքն… Եվ առաջին բուժօգնության համար մերսում ենք սիրտը։ Այ այսպես։ Ընկեր Լիլիթ, սա առաջին բուժօգնության դաս է, թե 18+ ֆիլմի սկիզբ։ Չեք նկատում լիքը երեխաներ կան այստեղ։ Ընկեր Տաթև, ինչպես ասել է մեծ Նոստրադամուսը, каждый думает по мере своей испорченности։ Ընկեր Ալյոնա, դա Նոստրադամուսը չի ասել։ Դա պարզապես ժողովրդական խոսք է։ Տաթև, իսկ ով է ասում, որ Նոստրադամուսը ժողովրդի մի մասնիկը չէ։ Ճիշտ մարդուց ճշմարիտ խոսք է։ Համել ասած ջահել աղջիկ ես, նա էլ սիրուն տղա է, նայ էլի։ Ընկեր Հակոբ, ես կարծում եմ, որ ընկեր Տաթևը շատ ճշտարիմ խոսքեր է ասում, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Լյուդվիգ ջան, դու եկա մեր յոգուրտը։ Հրաշք։ Դրա համար էլ կոչվում է չուդը։ Իրոք լավն է, չէ։ Իմ արև լուրջ եմ ասում, պսակված չլեի, հենց ես հրաշքի հետ է կպսակվեի։ Յոգուրտի։ Ինչ յոգուրտ, այ ցավը տանեմ։ Փոխանակ ապրանքը դատարկես, եկել ես նայում ես ոնց եմ յոգուրտ խմում։ Ես մտածեցի ինձ հետ ես։ Քո այդ սկզբից եմ խոսացել, ասեցի յոգուրտը դուր ես գալիս, հա, ապրանքը դատարկի, քանի մութը չի ինգել։ Պարոն Լյուդվիգ, ես արդեն պետք է գնամ։ Ոնց, դու գնում ես, ինչ չես մնում այսօր։ Մեծ հաճույքով կմնայի, ուղղակի մեր գյուղ գնացող վերջին տրանսպորտը այս ժամին է գնում։ Այդ ցավը տանեմ, ինչի ձեռներս քարի տակ, հա։ Կգնա տաքսիով կճանապարհենք։ Ինչ բարի մարդ եք դուք, պարոն Լյուդվիգ։ Բա գիտեիր մենակ White-ն է բարի։ Մենք էլ ենք բարի, ցավը տանեմ։ Այ միջայլոց։ Ես յոգուրտը հետդ վերցրա, կտանես կտաս մեծ աղբորդ, կարող է սպորտսմեն է, կարող է զենք ունի, կամ ոստիկան է, թող խմի էներգիա հավաքի, լավ։ Պարոն Լյուդվիգ, ես աղբեր ընդհանրապես չունեմ։ Ես ինչ լավ բան ասեցի։ Շատ շնորհակալ եմ, պարոն Լյուդվիգ, դուք շատ բարի մարդ եք։ Պարոն Լյուդվիգ, ոչինչ, շուտով կգա այն օրը, որ դու ինձ կասես, պակա կյանք, ես գնացի տուն գալուց հետդ հաց կբերես։ Դե ինչ երեխաներ, կարծում եմ արդեն սովորեցիք առաջին բուժօգնության կանոնները, թե ինչպես են մերսում սիրտը։ Իսկ հիմա իմ կողքին կանգնած է նախկին ճամբարական, գեղեցկության մրցույթի հաղթող Նարեն։ Եվ իհարկե, մեզ հարկավոր են կամավորներ բուժօգնությունը իրականացնելու համար։ Ով կցանկանա։ Ալիկ, էսի քո շանսն է։ Չպետք է ձեռքդ բաց թողնես։ Մութո։ Ալիկ, ի՞նչն է ամոթ, մի գժվեցրա։ Ուզում ես քո սիրած աղջիկը ուրիշ տողը վրա առաջի բուժօգնություն ցույց տա։ Ահա եւ մեր կամավորը։ Արի, Ալիկ ջան, բարձրացի մեր։
Ինչպես տեսնում եք, Ալիկը դեմոնստրատիվ ուշաթափվեց։ Պուլսն ենք չափում։ Ալիկ։ Լավ ես։ Ընկեր Լիլիթ, բայց մեզ նոր լրիվ ուրիշ բան էիք ցույց տալիս։ Նարե ջան, կա առաջին բուժօգնության երկրորդ տարբերակ, առաջին ապտակ։ Ուй, լավ ես։ Երեխաներ, դուք իջեք։ Ոչ ոք այդպես էլ չիմացավ, որ Ալիկն իրականում էր ուշաթափվել, բացի ընկեր Լիլիթից։ Հակոբ, եթե դու ես, իզուր ես եկել։ Հակոբ, չի, ես եմ, տեսնում եմ։ Տաթև, ես հասկանում եմ, որ դու կուզեիր իմ փոխարեն Հակոբը լինել, բայց հասկացի, Հակոբը Լիլիթի ընկերն է, ինքը չի կարող լինել Հակոբ Տաթևացի։ Անահիտ, ես գիտեմ, որ դա իմ սխալն է, չէ՞։ Հա։ Ես անցյալ տարին շատ հեռու պահեցի Հակոբից, բայց այս տարի ես իմ սխալը կուղեմ, դե կտեսնես, բոլորս էլ սխալվելու իրավունք ունենք, չէ՞։ Հա։ Ճիշտ ես, Տաթև ջան, բոլորն էլ ունեն սխալվելու իրավունք, ու ես այս տարի եկել եմ սխալներս ուղղեմ։ Էս ինչ ԱԱԾ-ական պահվածք, հա։ Քեզ ով է թույլ տվել իմ ու Անահիտի խոսակցությունը լսել, հմ։ Տաթև ջան, ես ընդամենը լսեցի, որ բոլորն էլ ունեն սխալներ ուղղելու իրավունք, ու եկել եմ ներողություն խնդրեմ անցած տարվա համար։ Ես հիանում եմ քեզնով Ալեն ջան։ Շատ հրաշալի բան ես մտածել։ Անցյալ տարի դու այնպիսի դաստիարակչական բան ես արել, որ երեխաները քեզնից սովորել են, թե ինչպիսին չպետք է լինել։ Ապրես, շատ ապրես։ Ալեն ջան, ես իհարկե ունեմ իմ սեփական կարծիքը քո մասին, բայց քանի որ այլակարծության համար արժանանում են քննադատության, դրա համար ես ընտրում եմ մեծամասնության կարծիքը։ Ընկեր Գորյուն, այսօր բայց շատ պիտավոր ես։ Չես ուզում կիսվես։ Ար, կեսը կեր։ Մերսի, բայց ես ես նկատի չունեի։ Նկատի ունեմ անձնական պրոբլեմներով չես ուզում կիսվես։ Հակոբ ջան, արի ծողիկով բավարարվի, էլի, թե չէ որ անձնական պրոբլեմներով կիսվեմ, կարող է տակից դուրս չգաս։ Աղջիկս համաձայն չի, որ ես ու Թումանյանը միասին լինենք։ Դե Գորյուն ջան, ճիշտն ասած ես այդ այսօր ճաշարանում զգացի։ Ու ճաշարանը զգաց։ Իսկ Թումանյանն էլ իր մաշկի վրա զգաց։ Չգիտեմ, ասացի բերեմ ճամբար, մերվի, բայց ոնց հասկանում եմ, դաժան օրեր են սպասվում ինձ։ Բարև ձեզ։ Ոնց հասկացա, այդքան էլ ուրախ չեք, որ ես վերադարձել եմ։ Չէ, ոնց ուրախ չենք։ Չես տեսնում, նստած ուրախանում ենք քո գալով։ Ուղղակի դե գիտես էլի ոնց է Ալեն ջան։ Կինոյում երբ որ բացասական կերպար չի լինում, չես կարող այդ կինոն նայես։ Պիտի մի հատ կեղտ լինի, որ նայվի, հա։ Տղեկ ջան, հավատացեք, ես փոխվել եմ։ Երևում է, որ փոխվել ես։ Դու անցած տարի կարմիր մայքով չէիր։ Իդեպ քեզ նարնջագույնը սազում է։ Գնանք։
Ուրեմն ուշադիր լսեք ձեզ ինչ եմ ասում։ Այս ճամբարի լավագույն ջոկատավարը ես եմ։ Ու եթե այս տարել ձեր պատճառով չարժանաց այդ կոչմանը, ձեռիցս չեք պրծնի։ Ընկեր Ալեն, այս սպառնում եք։ Չէ, տեղեկացնում եմ։ Հիշեք, կամ մենք կհաղթենք այդ մրցումները ու բոլորին կստիպենք մեզ հարգեն, կամ կգնանք այս ճամբարից որպես անհաջողակների հավաքածու, ինչը ես ձեզ թույլ չեմ տա։ Մենք պետք է հաղթենք բոլոր մրցումները ամեն գնով։ Հասկացաք, ամեն գնով։ Հասկացանք իրար։ Այո։ Ուրեմն ինչ է ամենաուժեղ ջոկատի անունը։ Դելֆին է։ Լավ չեմ լսում։ Դելֆին է։ Ու շատ կարևոր բան էլ հիշեք։ Ամեն գնով հաղթելը վերաբերում է միայն արդար պայքարին։ Ոչ մի խարդախություն ու ոչ մի անարդարություն։ Ընկեր Ալեն, ինչ լավ որ ավտոբուսը դեռ չի գնացել, մեջը բան եմ մոռացել, կարամ գնամ վերցնեմ։ Արագացրու, բայց շուտ կգաս։ Ինչ ա եղել, ինչ ես միջև իմ աստեղ։ Այ բալես ես ինչ թարսությունա չեմ հասկանում։ Չացել է խոր չի գնում ավտոբուսը։ Բա Փերիկ հա դերասանություն անես։ Ես շատ լավ գիտեմ, որ դու ուղղակի մնացել ես այստեղ, որ ինձ հետևես։ Չեմ հասկանում, ինչ չես վստահում։ Ախր բալես ես քեզ վստահում եմ, ես մնացածին չեմ վստահում։ Հասկանում ես, ես առաջի անգամն է, որ դու մենակով դուրս ես գալիս կյանքի մայրուղի։ Ես ինչ իմանամ, այնտեղ 1000 մի բան կարա լինի։ Ասենք գային կանգնացես, դու էլ վարորդական իրավունք չունես, ինչ չլսելու իրավունք չունես, կամ 1000 մի արագաչափ նացած լակոտ լուկուտներ կան։ Հիմա որ ճռռստեն քաշեն վրեդ, ես ինչ պիտի անեմ, հա։ Բայց ես կողքդ չլնեմ, որ կարողանամ դրանց տորմուզները քաշեմ։ Բայց ո՞նց եղավ, որ անցած տարի թողեցիր մենակով սկայի ճամբար։ Այս տարի եկել ես հսկելու։ Այդ ցավը տանեմ, անցած տարի խոպան էի։ Ամեն անցած տարի դու փոքր էիր, այս տարի արդեն մեծ աղջիկ ես։ Լսի, եթե քո գլխից մի հատ մաս պակասի, չէ, ես կարող եմ գժվեմ։ Սովորաբար մարդու գլխից ամեն օր լիքը մազ է պակասում, ու լիքն էլ աճում է։ Ինչ ուզում ես արա, ու ինչքան ուզում ես մնա։ Բայց եթե այս ճամբարում ինչ-որ մեկը իմացավ, որ դու իմ պապան ես, իմացի, մեր միջև սև յաշիկ անցավ։ Դեպի ճամբար Բարև ապեր։ Սմբատ ասեց ուզում էր ինձ տենայր։ Սմբատնովը։ Ինքն է։ Հա, այս անունը տել ես փոխը, հա։ Չէ, ապկարճան, պրոստը գորանուններ մի քիչ վատ է հիշում, տարբեր անուններ է ասում։ Ես լավ էլ անունները հիշում եմ։ Հլա սխի էր ուզում ինձ տենայր։ Ուրեմն ուշադիր լսի։ Այդ կապ չունի, որ չեմպիոն ես։ 2 հատ ժեշտից մեդալ ունես։ Եթե սրանից հետո իմ ընկերերիկի հետ կապված քեզ լավ չես պահե, ես էս լավ չեմ պահելու։ Լավ էլ դուխով տղա ես։ Հլա մի հատ կփորձես։ Երբ որ լավ չես պահի, այդ ժամանակ է կփորձեմ։ Էսի չի կանում, էսի չի։ Էսի չի կանում։ Չհասկացա գոր։ Էս եկել ես ուժերը ճամբար երեխեքի վրա փորձարկես։ Չենք իրան են, գոռը մեղավոր չէր, ավգարը սկսեց։ Ով, ես? Անհայտ ուրեմն ուշադիր լսի, կենթանի է, Արկտիկայում է ապրում ու իրան շատ են համեմատում սիրահարվածների հետ։ Պինգվին։ Ընկեր Կարո, ես սուր ես գնում ես գիշերով, զուգված, զարդարված, չլինի աղջկա այդ հանդիպմանես։ Ընկեր ագոպես գիշերվա կեսին ինչ հանդիպում։ Չէ, ինձ ուղղակի թվաց դու կարող եմ մոռացել ես այսօրվա ասածդ, որ մենք քեզ էլ երբեք ոչ մի իգական սերի ներկայացուցիչ հետ չենք տեսնել։ Ուրեմն լսի, ընկեր ագոպ, Կարոն
իր խոսքի տեր տղայը։ Կարող сказал, կարող сделал։ Այ, էս իսկական սիրարված պինգվինի օրինակ էր։ Ֆու, ես ինչ էր ցանել։ Ինչպես կասեր մեր գեղարվեստական ղեկավարը, ինչ ցանես, այն էլ կհնձես։ Դու գիտեր հերթնա հիմա։ Ընկեր Ալեն, քանի անգամ ասեմ։ Ես մեղավոր չեմ։ Քան սպասել ինձ խփեց։ Աբգար ես քեզ խի նոր եմ ճանաչում։ Հիմա քեզ պետքա հավատեմ, թե իմ ջոկատե երեխեքին։ Արսեն գոր, գնացեք ջոկատ, հետո կխոսանք։ Լավ ընկեր Ալեն։ Ես քեզ խոսք եմ տալի։ Քո ջոկատի երեխեքի արածը ու քո ինչ շավատալը դու լը չես մարսելու։ Փաստորեն չես փոխվել։ Նույն պապայի բալեն ես։ Չէ, ես իմ հարցերը ինքս կլուծեմ։ Ընկեր Այլեն, ես գիշերվա կեսին ես ինչ եք անում ստե։ Որ դուք տառական չեք։ Ընկեր Կարո, գուցե ես տառական եմ, բայց դու ոնց որ չղջիկ ես, հա? Էդ ինչ ես պատուաներից թռնում։ Ես երեխու կտից ինչի արում գալի։ Ընկեր Ալենն է խփե։ Ինչ։ Այն, որ ընկեր Ալենն իր հետ բերելու էր խնդիրներ, ի սկզբանե բոլորին պարզ էր։ Այսօր ինձ համար պարզ դարձավ եւս մեկ բան, որ Աբգարն իսկական ընկեր է, որ նա որոշել է լուծել իմ խնդիրները առանց իմ իմացության։ Չնայած նրան, որ Աբգարը դարձավ անարդարության զոհ, բայց միևնույն է, ես ուրախ եմ, որ նա կարողացավ իր հարցերը լուծել ոչ թե իր հայրիկի միջոցով, այլ իր ուժերով։ Ճիշտ է մի քիչ ոչ արդար կերպով, բայց ինչպես ասում էր հայրիկս, չեմ հիշում սկիզբը թե ինչ էր ասում, բայց հստակ հիշում եմ, որ վերջում ասում էր արքայություն է։